Եթե չեմ սխալվում, դրան կանանավորված է։ Մինչ այդ նրանք ազատության մեջ են եղել, թեև այդպիսի ծանցանքները, այդպիսի հողացանքների մեջ ստանկացած երկրում գործում են պատշաճ իրավական մեխանիզմներ, պատասխանատուն մեղադրանքի նախազությունն է, քննության պատասխանատուն քննիչը, եւ այդ բոլոր հարցերը կարգավորում են նաեւ դատական համակարգի կողմից։ Այնպես որ տվյալ դեպքում որևէ մեկի գործունեությանը գնահատական տալ չեմ կարող, որովհետեւ խոսքը վերաբերում է կոնկրետ իրավիճակի, այլ ոչ թե կներեք ոչ պրոֆեսիոնալ գնահատականի դեպքում։ Հենց կոնկրետ իրավիճակում հարցադրումներ հնչեցին, որ նախկինում օրինակ Սերժ Վարդանյանը որոշ գործերով անցնում էր որպես մեղադրյալ, սակայն նրա հանդեպ նրա նկատմամբ հետախուզում չէր տարարվում։ Երկու ոստիկանի զոհվելուց հետո միայն նա կայծակնային արագությամբ հայտնաբերվեց, կալանավորվեց, հենց այս հիմքով են որպես անպատժելության հետևանք դավորակում։ Ինչու՞ մինչ այդ նա չէր հայտնաբերվում կալանավորվել։ Ես չեմ կարող ասել, հարցով դիմեք ոստիկանությանը, միգուցե ձեզ ավելի մանրամասն կարող ասեմ։ Իրան են մեղադրում, պարոն Հարությունյան, իրան են մեղադրում այդ դերերով։ Բայց ճիշտ հասարակությունը չեք դիմում, որովհետև այո, արդարադատության նախարարն եմ, բայց ոչ թե անձ, որը քաղաքական պատասխանատվություն է կրում ոստիկանության աշխատանքի համար։ Դուք որպես ոլորտի, այո, տեսնում եք խնդիր համակարգում։ Ես համարում եմ, որ անպատժելիություն եւ հովանավորություն որպես կանոն չկա, նման յուրաքանչյուր դեպքը ենթակա է ոչ միայն պարսավանքի, այլ նաեւ պատասխանատվության։ Բայց չեն տեսել այդ պատասխանատվությունը, դա ամբողջ տարիների վեր եղել է տարբեր դեպքեր։ Ես կարծում եմ, ուրեմն պետք է լինել քույր, որպեսզի դա չտեսնի։ Դե փաստացի առանց գույ լինելու բաց աչքով չենք։ Բանավիճում ենք թե հարցերին։